Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 27-ից 28-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 75 դեպք, որից երկուսը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 25, մարմնական վնասվածք հասցնելու 12, խարդախության 5, բնակարանային գողության, խուլիգանության, պաշտոնեական լիազորությունների չարաշահման և ծեծի 4-ական, կողոպուտի թմրամիջոցի հայտնաբերման և անձնական ունեցվածքի գողության փորձի երկուական, յուրացնելու կամ վատնելու ապօրինի ծառահատման, կաշառակերության, պաշտոնական կեղծիքի կամ անփութության, սպանության սպառնալիքի, թմրամիջոցների կամ հոգեմետ նյութերի առանց յուրացնելու նպատակի շրջանառության, գույքն անզգուշությամբ վնասելու, փաստաթղթի կեղծիքի և թմրամիջոցի մակսանենգության մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետկորած և երեք հետախուզվող, կամավոր ներկայացել է մեկ հետախուզվող, գրանցվել է զենքսինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավտոմեքենա փախցնելու և մարմնական վնասվածք հասցնելու մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։